Սորետ գորի շինական սակմետը Սամարդոլոս ինաստարի դակավեպիս իզոլատ որդան մոծրովը շեցվալես ծևրեպիս միր գամարդուլի էսակցիա գաղտը մեխութե Սաջարոսկոլիս դիրեկտորիս գաղիզիանեպիս միզեզի։ Չեորացմ կոպելի լեպիս մի մարդ սակ ութարի մոսազրեպը գամուխատա։ Սակ իտխս գամու էխ մավորն են օպոզիցի ուրի պարտիս ծարմում ատկենլ է բերթյան նացիոնալ ուր մոզրովաշի զուրապ կարելիս կմետեպս կաունատլեպ լոբիս շետեգի ուծոտես։ Չույն խոլա զալիանք արգատ գողսոս, ռոտեսած կարելի իխո ռեսուս սենտրես դիրեկտորը, իսկ գամու ագդես ամթանամ դեպով իտանի միտոմրով, պինասուրի գադաստոմը բիքոնդա, դարգով է բիքոնդա, դա զուստատ մաշին շեեցիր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 եց միտում մետես դիրեկտորիս գանուս, գավսի տիպես գանցխադև է բյարիս, մի ուղեբելի ույնայի։ Արուագին է, վակրիտիկ է, դա իմ սախուրեբ են։ Չեքիցլ է գանախոտ կոմետ ատքես մեր դատորովուլի պաստիկ։ Մուղալատե օպոզիցիը դա իմ սախուրեբ են։ Ես արիս չեմի պիրադի շեխետ ուլեբա դա արա ռոգոր սկոլիս դիրեկտորիս։